Միացյալ Նահանգների ափային պաշտպանության ծառայողները գրակ են բացել չկառավարվող առանց անձնակազմի ճապոնական ուրվական նավի ուղղությամբ, որը լքել էր Ճապոնիայի ափերը Ֆուկուսիմայի աղետից առաջացած ցունամիի ժամանակ։ Ալյասկայի ափային պաշտպանության ներկայացուցիչները հայտարարել են, որ ավելի անվտանգ է եղել խորտակել նավը, քան սպասել, մինչև այն բախվեր, ժայռերին չունենալով հստակ տեղեկություն վառելիքի քանակի մասին։ Փրկարարները կարծում են, որ ուրվական նավի խորտակումը նավարկությունը կդարձնի առավել անվտանգ այդ շրջանում, վերացնելով դատարկ նավի բախման վտանգը այլ նավերի հետ։ Ճապոնական նավը առաջին անգամ նկատել էին Կանադայի խաղաղ օվկիանոսյան ափին այս տարվա մարտին։